ապրիլի է։ Փանցարի շեվամ չնի այդ գուշի։ Դա ես մեր խանձրեմից մովիտներ, գրիդան կովերտալիոտի չայրթով, անգանեպից արիավ սխադասխար այոնի կանց, այմ է դիկոքրում ալը չաքրով էր մագրամ, ռա արիսիցի ծայեջով, էրդի դա եգիվ է ադգիլզ է, ռատով ունդա գաչտես այս է ծեցխին, դա ռա ա� ծեցխլի դա ասետի դիտի խանձար։ Իմ էդ եմ ալը չաքրով են դա մոսախլովիստու ջերջուրովի թարապերի է, սա շեշիմա։ Սպատ ծույմատ լայիցքով դա մեղի գավարդա։ Դիտի խմաքոնդա, մագարի դիտի խմաքոնդա դա։ Ամջերատ մեխից չամուվարդնած միզեզի եպոտա։ Չինյան նսակ մետան սամենիստրոյ ստանամշնովոլեմի թիտոնվ է, դա դիան դա ակրով են, շիգնիթարի են տխեշիրովի գավիթասուլինը, իսե մուշավով են, ռո մարդլա արմգոնի ա